2013 թվականի հուլիսին Միացյալ Ազգերի Կազմակերպության Պարենի ու Գյուղատնտեսության Կազմակերպությունը նշեց 38 երկիր, որոնք նշանակալի հաջողության են հասել սովի դեմ պայքարում։ Հայաստանն այդ երկրներից մեկն է։ Այնուամենայնիվ, համաձայն մի շարք հետազոտությունների, մեր երկրում առկա է թերսնման և թերաճի խնդիր։ Երևանում 5-ից 17 ամսական երեխաններից թերաճ են 17.9%, թերքաշ 7.3% և ծայրահեղ թերսնված 3.1%։ Այդ է վկայում Հայաստանում Ամերիկյան համալսարանի հասարակական առողջապահության բաժնում կատարված ուսումնասիրությունը, որն արվել է 570 ամբուլատոր գրքույկների հիման վրա։ Ու պարզվել է, որ երեխաների 20% ունեն աճի հետ կապված խնդիրներ, մեծ մասը ցածր հասակ տարիքի համեմատությամբ։ Ցածր աճատարիքի համեմատության պայմանավորված է սովորաբար քրոնիկ թերսնվածությամբ, այսինքն անհրաժեշտ սնուցողական նյութերի բացակայությամբ և սպիտակուցների սննդի ռացիոնում։ Եթե քաշն է ցածր հասակի համեմատությամբ կամ տարիքի համեմատությամբ, դա սովորաբար լինում է քաղցի դեպքում, երբ որ ընդհանրապես սնուցողական նյութերը անբավարար են երեխայի դիետայում։ Համաձայն Հայաստանի ժողովրդագրության և առողջության հարցերով 2010 թվականի հետազոտության, Հայաստանում մինչև 5 տարեկան երեխաների 19%-ը թերաճ է, այսինքն կարճահասակ։ Կարճահասակությունն առավել տարածված է գյուղական, քան քաղաքային բնակավայրերում։ Հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնները սահմանել են, մարդ նորական պետք է ընդունի միջինը 2350 կալորիա։ Հայաստանի բնակչության կեսից ավելին 56%-ը 2011 թվականին օրական 2100 կալորիայից պակաս է ստացել, իսկ բնակչության 25%-ի սննդակարգում 70%-ից ավելին կազմում է հացամթերքն ու կարտոֆիլը։ Երեխաների փոքր վատ աճի պատասխանատուներն են հիմնականում սոցիալ-տնտեսական վատ պայմանները ընտանիքի, երեխայի կրծքով սնուցման, հիմնականում կրծքով սնուցման փոքր տևողությունը, այսինքն խորհուրդ է տրվում առնվազն 6 ամիս կերակրել միայն կրծքով, սննդի ռացիոնում սննդամթերքների բազմազանության փոքր բազմազանությունը, հիմնականում թերսնված երեխաները քիչ են օգտագործել մսեղեն, պանիր և մրգեղեն։ Բաց սոցիալական պայմանները նշված գործոններից ամենաազդեցիկն են։ Միսն ու կատնամթերքը հիմնական սպիտակուց պարունակող մթերքներն են, որոնք սովորաբար ավելի թանկ են, քան նպարեղենը։ Նայելով առողջապահության համաշխարհային կազմակերպության 2012 թվականի հարցման արդյունքներին, ակնհայտ է դառնում, տնային տնտեսությունները սահմանափակել են բազմաթիվ ապրանքների սպառումը, ելնելով ֆինանսական ծանր վիճակից։ Հարցված տնային տնտեսությունների գրեթե կեսը սահմանափակել է թռչնամսի, ինչպես նաև շոկոլադի և քաղցրեղենի սպառումը, իսկ 70%-ը տավարի, խոզի մսի և ձկան սպառումը։ Շատ երկրների նման ունենք սնուցման խնդիրներ, և ոչ միայն թեր սնուցման, այլ նաև գեր սնուցման։ Իհարկե ամեն ինչ հարաբերական է, քանի որ շատ-շատ ցածր և միջին եկամուտ ունեցող երկրներից ավելի լավ վիճակում է գտնվում Հայաստանը, որտեվ մինչև 20% թեր սնուցումը շատ տարածված է բազմաթիվ հարևան երկրներում, համեմատած արևմտյան Եվրոպայի, Ամերիկայի, արևմտյան Եվրոպայի երկրների հետ, մեր տոկոսները ավելի բարձր են, քան ցանկալի։ Երեխայի աճի վրա ազդող հիմնական գործոնները փոփոխման ենթակա են. աղքատության, պարենի մատչելիության անհավասարության նվազեցումը, կրծքով կերակրման խթանումը և համապատասխան սննդի ու խնամքի ապահովումը կօգնի նվազեցնել երեխայի թերսնուցումը Հայաստանում։